հեղինելս, միայն մի ձևացնեք, թե տխրում եք ինձնից բաժանդելու համար։ Ես կարծում եմ, որ դուք մի երկոր մեծ հաջիքով կանգստանաք ռացեր պրոֆեսորի։ Ինչ եք ասում, պրոֆեսոր։ Դե արմեն, ինչնորություններ կան այսօր մեզ մոտ երկնքում։ Հեյան մի գամատություն կա, բայց լուսանկարները վատ չեն ստացվում։ Տեսնենք, տեսնենք, տեսնենք։ Ինչպես երևում է, աստղերը որոշել են մեզ հետ պահմտոցի խաղալ, հա՞։ Այդքան սրամիտ միայն դուք կարող եք ասել, պրոֆեսոր։ Ձեզ համար ծիծաղելի է։ Շատ։ Իսկ ինձ տխրեցնում է։ Ինչու՞։ Չեմ սիրում ժողովրդներին։ Դե կարող, շատ ես խիստ։ Իսկ դուք երիտասարդ, վերջապես ասեք ինձ, երբ ենք տեսնելու ձեր դիսերտացիայի թեկուզ կմախքը։ Ավելի շուտ իր կմախքը կտեսնեք, քան դիսերտացիայի։ Ես դժվարանում եմ, պրոֆեսոր։ Դժվարանում եք։ Եվ այդ երկու տարվա մտորումներից հետո միթե ամոթ չէ։ Ինչ եք նրում։ Նա մտածում է։ Ինչի մասին։ Մտածում է ամոթ է, թե ամոթ չէ։ Հոստանում եմ, պրոֆեսոր, վաղնից կսկսեմ գրել։ Միայն թե շատ երկար չգրես։ Ոչ անկարճ։ Դե հանք ես թողեք նրան։ Շնորհակալություն, պրոֆեսոր։ Իսկ առաջում ձեզանից խնդրեի կարդալ իմ այս ոչ ծավալուն աշխատությունը։ Ես մի հոդված եմ գրել մի համաստեղության մասին։ Ա, թե ինչ, այսպիսի շրաճանություն ես չէի սպասում ձեզնից։ Ես շատ եմ աշխատել սրա վրա, պրոֆեսոր։ Ա, դե ինչ արած, քաղաք եմ գնում։ Ճանապարհին կկարդա։ Շնորհակալություն։ Իսկ ձեզ մոտ որևէ հետաքրքրելու հարց կա։ Ներեցեք, պրոֆեսոր, մի աղջիկ շատ է ուզում ձեզ հետ խոսել աշխատանքի վերաբերյալ։ Անունը Լոլա է։ Լոլա։ Լոլա։ Այդ ինչ Լոլա է։ Հայրիկ, դու ինչպես երևում է մոռացել ես։ Հիշում ես անցյալ տարի մաթեմատիկական օլիմպիադան, Լոլան, հայրիկ։ Դե սարերում է։ Ա, հիշեցի, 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 ինչպես չէ։ Շատ շրաճան աղջիկ է։ Եվ եթե չեմ սխալվում, այս մոտակա գյուղերում է ապրում։ Այո, եւ գիտեք ինչ լավ շախմատ է խաղում։ Այս երկու օրվա ընթացքում հաղթել է մեր բոլոր չեմպիոններին։ Նույնիսկ ես։ Իսկ ինձ 3 անգամ։ Ես ուղղակի հմայված եմ նրա ընդունակություններով։ Կարծեմ ոչ միայն ընդունակություններով։ Արա, կանչեք նրան։ Լավ, պրոֆեսոր։ Աղջիկս, ինչպես տեսնում եմ, խանդում ես, հա՞։ Առայժմ միթե թե հայրիկ, ապագայի համար։ Դուրե, պրոֆեսոր Լոնան։ Բարև ձեզ, պրոֆեսոր։ Օ, ինչքան եք մեծացել։ Նույնիսկ անհարմար է ձեզ հետ դույով խոսել։ Ինչ, վերշատրիք համալսարանը մատմազել։ Պետք չէ ինձ հետ դուքով խոսել, պրոֆեսոր։ Հուսով եմ, որ ոսկե մեդալը մեր գրպանումն է։ Համարյոթ է, միայն մի երեք խանգարեց։ Երեք։ Ինչ արարկայից։ Աստղագիտությունից։ Ահա ձեզ հարմար աշխատող մեր աստղադիտարանի համար։ Բայց դուք մի մտածեք, պրոֆեսոր, ես սիրում եմ աստղագիտությունը։ Պարզապես իմ եւ դասախոսի միջև սկզբունքային տարաձայնություններ կային։ Ահ, սկզբունքային, հետաքրքիր է։ Դե կարող ընդունենք նրան աշխատանքի։ Դե իհարկե, պրոֆեսոր, իհարկե։ Դե իհարկե, նա այնքան լավիկն է։ Ինչ պատահեց։ Ոչինչ, պրոֆեսոր, մոցակեր կծեց ու թռավ։ Դե իհարկե ընդունենք, պրոֆեսոր, մենք պարտավոր ենք հայտնաբերել երիտասարդ տաղանդներին եւ երիտասարդ անտաղանդներին։ Դե լաբորանտուի աշխատանքը ցես կբացել։ Իհարկե, պրոֆեսոր, իհարկե։ Դե մի օրից կվերադառնամ եւ հրամանով կձևակերպենք։ Իսկ դու կարող առայժմ նրան ճանոթացնել մեր տնտեսության հետ։ Շատ լավ, պրոֆեսոր։ Ավելի լավ չէ՞, Հայրիկ, այդ հանձնարարենք Արմենին։ Այսպես էլ կարելի է, աղջիկս։ Ուրեմն հանձնարարում ենք Արմենին։ Դե ես գնացի։ Բարի ճանապարհ, պրոֆեսոր։ Բարի ճանապարհ, պրոֆեսոր։ Բարի ճանապարհ, պրոֆեսոր։ Բարի ճանապարհ, պրոֆեսոր։ Շնորհավորում եմ, Լոլա։ Շնորհավորում եմ, Լոլա։ Չտեսնի, անկապ չտեսնի։ Ես ողջունում եմ մեր այս գիտության տաճարում։ Իսկ ինչ դեր եք կատարում դուք այս տաճարում։ Գլխավոր դերից մեկը։ Իրականում այստեղ խոշորագույն դեմքերն են, ես եւ պրոֆեսորը։ Մնացածները, ինչպես ասում են, դե մանրուք են։ Ահա թե ինչ։ Պրոֆեսոր ինձ այդպես էլ անվանում է, իմ տաղանդավոր ասպիրանտը։ Ճիշտ ասած, ես դուք մի քիչ անհարմար եմ զգում, գիտեք։ Դուք շատ համեստ եք։ Այժմ աշխատում եմ դիսերտացիայիս վրա, այսպես ասած ուզում եմ հարստացնել գիտությունը։ Գիտեք ինչ, ես այնքան էլ չեմ հավատում ձեր այդ գիտական ընդունակություններին։ Ահա թե ինչ, Լոլա, Լոլա, իմ չալես հասկանում եմ, Լոլա, գիտեք դուք չեք կարող մոռանալ երեկվա երեկոն։ Ճիշտ ասած ես մի քիչ խմած էի, Լոլա, բայց թափ վիճակում էլ ես պատրաստ եմ հաստատել, որ դուք ամենագեղեցիկ աղջիկն եք աշխարհում, Լոլա։ Դուք մոռացել եք ինչով վերջացավ երեկվա երեկոն։
Այդ դժվար է մորանալ, իմ ձախայտը միշտ հիշեցնում է այդ մասին։ Եվ աչի համար էլ ուժս կբավականացնի։ Լոլա, բայց ես չեմ սիրում կրկնություններ։ Իսկ ես չեմ սիրում լկտիների։ Տարօրինակ աղջիկ է։ Հուսահատել պետք չէ սիրելի։ Observatoria nu e voce în conservatoria. De iar că barțăr paștone. E bații ai, Socrat, ducă rumez, meți filisofa Socrate anună. Bufecic Socrat. Va ce în ciumea, Socrat? Ei, să le mai te scărțumesc, n-am scă nu mi simți. Va hați nume te căvărândel. Tu un căvărândel. Căvărândel. Că tu ghidesc că e sincem, e vel. Ишумен я пес ашкатуми министр нери советум болор министр нера и марач гылхарке инану. Инчи, инчи, лоси Сократжан, ду ашкателес министр нери советум? Ер я ашкател. Лоси, инчи айрай теганум, а? Андерцапа я ашкател. Սոկրաջան, երևի ոչ միան գլխարկները, այլ վերարկուներն էլ էին հանում, այդպես չէ։ Եվ կրկնակոշիկներն էլ էին հանում, և ընդհանրապես հանվում էին։ Դու ճիշտ ես, բարեկամս, այստեղ մարդկանց գնահատել չգիտեն, այս սարերում, ինչ կա, այս սարերում, ինչ։ Բավական է, Եթե հանկարծ տեսնեն, հա? Ոչ, չի տեսնի, պիրիժամը, նստի, լացրու։ Լացրու, մի խոսքով ունիք ջան, գիտությունը դատարկ բան է, այսինքն ինչ, նստի եւ ամոքուտն իր երկնքին։ Պետք է նայել ոչ թե երկնքին, այլ երկրին, գետնի։ Այնտեղ միգուցե մի որևէ բան գտնես։ Սոկրատ ջան, ինձ միայն դիպլոմ եւ տեխնատուական աստիճան է պետք։ Մնացածը մի քիչ դասավորեմ։ Իսկ ես առանց քո այդ դիպլոմների ամեն ինչ ել կհասնեմ։ Սաղլես Օնիկ ջան, մի խոսքով խմեցի։ Սաղլես Օնիկ ջան, ոչ ոք չկա, չկա, գնացինք։ Եվ արասերը Օնիկ ջան, սովորում են նրանք, որոնց գլուխը դատարկ է։ Բայց այնուամենայնիվ, եթե որոշել ես սովորել, վերադարձի Երևան, այնտեղ սովորելու բոլոր պայմանները կան, տարբեր ինստիտուտներ, տարբեր գրադարաններ, լաբորատորիաներ, ռեստորաններ, կաֆեներ, կա որտեղ մարդը կենտրոնանա, իսկ այստեղ ինչ կա, այս սարերում, ինչ կա։ Դու հասկանում ես, մայրս է ինձ ստիպում, մայրս, նա է ուզում, որ ես անպայման թեկնածու դառնամ։ Հա։ Հայտնագործիր ասել ինչ-որ մի համաստեղություն և կունենաս թե լավ աշխատավարձ և թե ապահովված կյանք։ Համաստեղություն, ահա քո համաստեղությունը, ամբողջ երեք աստղ։ Եվ դու այն արդեն հայտնագործել ես, լծրու, միմյատ է լծրու, Սավլես, ոչ ոք չկա, չկա, գնացինք։ Ահ, Սոկրատ, հոգներ եմ այս անշուկ ճանքից, Սոկրատ, լավ կլիներ շուտ ստանա այդ տեխնոցական աստիճանը հետնել մի լավ աշխատավարձ։ Իսկ արես Օնիկ ջան, ինձ թվում է քեզանից գիտնական դուրս չի գա։ Դա քեզ չի բռնի։ Ինչի՞։ Այ գարեջուր ծախող հասկանալու։ Եվ ընդհանրապես Օնիկ ջան, դու ծնվել ես ուրախ կյանքի համար, դու կանայք, կանայք պետք է շուրջդ պտտվեն, կանայք։ Ես դու դիսերտացիա։ Կանայք, կանայք, կանայք։ Դու հոգիդ ես այդ բարեկի ձեզ զուր չեմ մնում։
Ասենք ինչու հեռու գնանք, տեսար նորեկին, անունը Լոլա է. Լոլա? Լոլա. Լոլա, Լոլա. Վատանում չէ, միայն տես, որ այդ Լոլան գլուխը չլոլոզի. Լոլոզի. Ում, իմ? Բա ում, իմ? Այսօր ընդունեցին աշխատանքի, հենց որ ինձ տեսավ, մի չվականջները սիրարվեց վերաս. Մինչև ակարջները շատ չեղար, մի գիչի չիր, մի գիչի չիր, մի գիչի չիր. Ախր հասկացի Սոկրատ, նա խնդրում է, որ ես տեսակցեմ իրեն։ Միթե ինքն է խնդրում։ Են էլ ինչպես, աղաչելով, լացնելով, ծնկաչով, դու խո տեսար, չո։ Ա, տեսա, առայիչ լսեցի զրնգոցը, շրխկոցը։ Մենակ թե Սոկրատ ջան, ճիշտացած կպչելուց եմ վախենում, մեկ էլ տեսար ստիպեցին ամուսնանը։ Դու իրավացի ես, հիմիկու աղջիկներին խո գիտես, որ կպանել պոկ չեն գալիս, զգուշ էլ իր։ Սոկրատ ջան, զգուշ եմ, բայց մեր մեջ ասած այնպես մի թեթև, ժամանակ անցկացնելու համար դեմ չեմ։ Բայց ինչ վերաբերում է ամուսնանալուն, դու հասկանում ես, ես ժամանակ չունեմ, դիսերտացիա եմ պատրաստում։ Հասկանալի է ելիս, բայց ընդհանրապես սերը կատակ բան չէ։ Սերը կատակ բան չէ։ Դու ինչ ես հասկանում սիրուցը։ Ով, ես։ Հա, դու։ Ես շատ լավ գիտեմ, թե սերն ինչ բան է։ Որտեղից է, որտեղից շատ լավ։ Որտեղից, դու երեք ամիս, հանգստյան տանը, գիշերային պահակ եմ աշխատել։ Եվ չէ պիտի իմանամ ինչ բան է սերը։ Ահմասը կատական սերն է սա։ Սոկրատ, դելա, որատպես է ասա, ինչ բան է սերը։ Սերը, Խոնիկ ջան, սերը, դասենք լուսին, հետո սոխակի երկ, դու, նավ, էխ, հետո հոգոցներ, հետո համպույրներ, հետո հարսանիք, հետո երեխա, կամ սկզբից երեխա, հետո հարսանիք, նայաց։ Նավ, իսկ հետո։ Էլ ինչ հետո, հա, հետո էլ ռազվոտ պու արմյանսկի, հետո էլ կեզ կոսերը։ Սոկրատ ջան, ահ, Սոկրատ, ինչ վերաբերում է պրոֆեսորի աղջկան Մարոյին, դա ուրիշ բան, ես մեծ հաճույքով կամ ուստանայի նրա հետ։ Նա, Մարոն, դուրեկան աղջիկ է, ինչ խոսք, շատ լավիկն է։ Դա չէ կարևորը, դուրեկան աղջիկ։ Դա ինչն է կարևորը, այդղը։ Կարևորն այն է, որ ես պրոֆեսորի փեսան կդառնամ, հասկանում ես։ Դիսերտացիա ասել նա կգրի, մեկ, երկու և թեկնածու կդառնամ, այ թե ինչն է։ Գիտես, շատ լավ ծրագիր է, գովում եմ, լավ ծրագիր է։ Երեք մայրս էր զանգարում Երևանից, որպեսզի նանից մի քիչ փող պոկեմ, ասացի, թե ամուսնանում եմ պրոֆեսոր Զաքարյանի աղջկա հետ։ Իսկ մայրդ ինչ ասաց։ Ուրախացավ և խոստացավ ուղարկել։ Լսիր, իսկ եթե հանկարծ փողի փոխարեն ինքը գա։ Չեմ կարծում, ժամանակ չունի։ Մի խոսքը, Օնիկ ջան, դու իրավացի ես, մարդը առանց փողի, դա նույնն է, ինչ որ ծաղիկը առանց հոտի, ծաղել ես, եթե ես էլ մարգիտ կենանցը։ Ես Սոկրատ ջան, իսկական փիլիսոփան ես։ Այսեղ։
Ես նրան միայն մի անգամ եմ տեսել եւ այդ օրվանից կորցրել եմ հանգիստ։ Օհո։ Այդ որտեղ եք հանդիպել։ Դա լեռներում էր։ Ես դաուկներով էի, հանկարծ ոտքը սոլորվեց եւ ես թավալում էի ձյան մեջ։ Հանկարծ չգիտեմ որտեղից երևաց նա, օգնեց բարձրանալ։ Մեր հայացքները հանդիպեցին միմյանց եւ մենք երկար ժամանակ նայում էինք իրար։ Հետո։ Հետո ձեռքով հրաժեշտի նշան արեց։ Եվ անընդհատ այնպես հանկարծակի, ինչպես երևաց, ահա է բոլորը։ Բարև ձեզ։ Նայե։ Սա Երազ է։ Երբեք չէի սպասի։ Կարծեմ ես այստեղ ավելորդ եմ։ Դուք մեզ ո՞վ։ Այո, այստեղ եմ աշխատել։ Ուրեմն դուք այն լաբորանտուին եք, որին հանձնարարել են ինձ։ Երևի այդպես։ Շատ ուրախ եմ, միասին կաշխատենք։ Ես ձեզ կծանոթացնեմ մեր աստղադիտարանի եւ իմ սիրելի աստղերի հետ։ Շատ ուրախ եմ։ Սիրում եմ Բիլ երկի Նրանք շողում են վար, ասես ինձ պատմում են սիրուց անսպար, անց մեջ է մեր աստղի կարդալ, թող նա շողան մեր ճանդատալ, շողան աստղի կարդալ, մեզ պահպան իր անդատալ, շողան աստղի կարդալ, մեզ պահպան իր Դե լ
հրավիրի չի համարեմ այս կատակները։ Ես արդեն հրավիրել եմ մորս։ Ինչ? Հրավիրել ես մորդ, իսկ ինքդ մեկնում ես։ Դե մենք Արմենի հետ մեկ օրով մեկնում ենք քաղաք, վաղակ վերադառնանք։ Իսկ եթե մայրդ հենց այսօր գա, ես ինչ պիտի անեմ։ Ինչպես գոցես քաղաք։ Ո՞նց եմ այդ դիտ ծանոթացնեմ նրա հետ։ Այդ ո՞ւմ հետ։ Դե քո այդ շախմատային թակուհու։ Նորից ես խանդու։ Այլ չգիտեմ, խանդեմ թե չխանդեմ։ Խանդիր, խանդիր, խանդիր։ Որտեղ սեր, այնտեղ ինչու խանդել, այնտեղ ինչու խանդել, և խնդրում եմ նորից ես քեզ, խանդելով սիրչը կոտրես, ես անձամբ կարող եմ քեզ սիրել, չայրվել խանդի հերով, չդոնջվել սիլոք սերով, ապրել վարմ սիրով. Ճիշտ այդպես, ճիշտ այդպես, ինձ հետել չվիճես, ճիշտ այդպես, ճիշտ այդպես, ես ում եմ ես. Որտեղ սեր, այնտեղ պիտի խանդել, այնտեղ պիտի խանդել, և խնդրում եմ նորից լսել, որտեղ խան, այնտեղ էլ սեր, նրանից ոչ ոք դեռ չի վախել, խանդիկ սիրտն է մոխել, և խնդրում եմ նորից լսել, որտեղ խան, այնտեղ էլ սեր, ճիշտ այդպես, ճիշտ այդպես, ինձ հետել չվիճես, ճիշտ այդպես, ճիշտ այդպես, Իսկ հիմա
Ես պետք է լուսանը կարեմ ձեզ։ Ինչ է գավիտը չար։ Ոչ, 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 միգուցե պետք չէ, հա։ Խնդրեմ, շատ եմ։ Պետք է, հարկավոր է, հասկանում եք, հասկանում եք։ Այ, եստե, հասկանի տանք իմ ոտ։ Շատ հարմարտ է։ Հիանալի չէ։ Միշյամի, որևէ գիրք կամ ժուրնալ տվեք ինգեր Բաբուլյանին, որպեսի աշխատանքային մտնոլորտ ստեցի։ Հասկանալի է, աշխատանքային մտնոլորտ։ Մի խոսքով ինչպես ասում են, նորմալ միջավայր։ Նորմալ միջավայր։ Նորմալ միջավայր։ Ես իսկույն։ Ես գիտեմ ինչ է նշանակում նրա համար նորմալ միջավայրը։ Նորմալ միջավայր։ Սաբրնի ձերքը։ Լավ, վերջնու։ Պայեստիս ինվենտարիզացիոն ցուցակն է։ Ցուցակն է, բեռնի։ Իմիչայլոց, սա իմ վերջին աշխատություն։ Դիսերտացիա երեք աստղիկների մասին։ Օ, շատ հաճելի է, շատ հաճելի է։ Կտրում եմ պատրաստ։ Նկարում եմ, շատ լեկ, նկարում եմ։ Սպասեք։ Չենք շարժում, չենք շարժում, նկարեք։ Սպասեք, սպասեք, դուք չէ։ Ով չէ, նա չէ։ Ոչ, ոչ, դուք չէ, կներեք։ Ես չէ։ Այո։ Դուք գիտեք, ես ուզում էի ձեր լուսանկարը մի քիչ զարդարել, բայց դուք։ Շատ հաճելի է, բայց ներեցեք, ներեցեք։ Ինգեր Բաբուլյան, պատրաստ։ Այո։ Նկարում եմ, շարժվեք, շատ լավ է։ Միանալի է։ Խնդրում եմ, ինգեր Բաբուլյան, այսպես։ Միանգամ էլ, ինգեր Բաբուլյան, միանգամ էլ, Շնորհակալություն, ես դեր կհասցնեմ։ Այո, այո, կհասցնեմ։ Ստեցյուն ես։ Ստեցյուն, ներեցեք ջանս, իսկ իմ լուսանկարը պետք չի գա թերթի համար, հա։ Տեսեք ինչ հետաքրքիր, ինչպես են ասում, կոմպոզիցիա է։ Սա եւ սա։ Դուք էլ եք ավագիտ աշխատող։ Ինչ ավագիտ աշխատող։ Ինչ գիտ աշխատող ավագ։ Երևի դոցենտ։ Ինչ դոցենտ, ինչ դոցենտ։ Ուրեմն պրոֆեսոր։ Ինչ պրոֆեսոր։ Պրոֆեսոր։ Ահա, բա ինչ։ Ես պայեստապետ եմ, ջանս։ Պայեստապետ։ Շատ, շատ հաճելի է, բայց ներեցեք, դա մեր պրոֆիլին չի համապատասխանում։ Դե դուք գիտեք, դուք գիտեք։ Նայեցեք վաղվա համար։ Անպայման։ Դուք գիտեք, դուք գիտեք։ Կնայենք վաղվա համարը, կնայենք։ Լավ է, Սոկրատ ջան։ Վաղը օնիկ Բաբուլյանի հուսանեկարը կշողաթերթում։ Այո, բայց կարևոր նրանը, որ լավ ստացվի, թե չէ մի անգամ ինձ էլ հուսանեկարեցին, հազիվ ինչ ճանաչեցի այդ հուսանեկարը։ Հազիվ ճանաչեցի։ Քեզ ինչի համար էին հուսանեկարել, հա։ Ինչի համար, ինչի համար։ Ավտոբուսում տոմս չդակելու համար։ մեծացել, ավարտել ինստիտուտը, հետո ասպերանտուրա, եվ ահա ողջ չեմ և չեմ մեռելը, և այստեղ եմ աշխատում։ Իսկ ձեր ծնողները։ Ծնողներիս չեմ հիշում, մորաքույրս եմ մեծացրել։ Իմիջայլոց նա Կարոյի մայրն է։ Կարոյի մայր։ Այո։ Եվ դժվար է ասել, թե նա մեզնից ում է ավելի շատ սիրում։ Շատ հոգատար կին է։ Եվ նույնիսկ իր ճաշակով է ուզում մեզ համար հարսնացում է ընտրել։ Դուք գտաք մի օր ձեզ ծանոթացնեմ նրա հետ։ Բայց դուք ինձ դեռ չեք ծանոթացրել աստղադիտարանին, որտեղ պետք է ես աշխատեմ։ Դուք հրաժարվում եք պատասխանից։ Գուցե ես դուր չգամ ձեր մորաքրոջը։ Ինչ եք ասում, ինչ եք ասում, Լոլա։ Ինչ եք ասում։ Ինչ եք ասում։ Հայտարակություն։ Ինչ եղա, բայց մա։ Լսիր, հա։ Համայն անսպասելի եկել է մայրս։ Մայրը դե եկել է։ Դուրե, հա։ Դուրե, հա, դես բակում ճանկուկով։ Բակում ճանկուկով։ Ես քեզ ասում եի, չէ՞ որ մայրիկը կարող է դա։ Լսիր, բայց մայրիկը բավականին դա քիքի
Ասում եք, չէ՞ որ նա կարող է գալ, տեսա՞, տեսա՞, ես կ Սոկրատ, լսիր, ինձ թվում է, որ նա լուրջ հավատացել է, որ ամուսնանում պրոֆեսորի աղջիկը հետ։ Կարող է պատահի հարսանեկի առիթով էլ եկել է։ Իսկ դու մի ստիր, ես քեզ ասում եմ, ինչի, ես քեզ ասացի։ Ինչ անեմ։ Սոկրատ, Սոկրատ ջան, դու պետք է փրկես։ Փրկեմ, ինչպես։ Փարկասո, պրոֆեսորը բացակայում է, դու կարող ես դնա փոխարինել։ Դու ինչ դժվեցիր, ես ինչ Սոկրատ ջան, ես ինչ փրկեցի։ Ուրիշ չէ, չկա Սոկրատ, պրոֆեսոր ձևացիր։ Մի քանի գիտական բարեր բացող դիֆրակցիա, ռեգրես պրոգրեսիա։ Камац-камац, коррекция, дирекция, астрономия, гастрономия, астрадитаран, аветаран, арантаран, арантаран. Ах, инчу маич гитнакан, э? Инчи аналитикин, э, иска им чашакин. Ес аспирант, он бабулянин. Ես նամայն եմ։ Կարմեն մնացականանա։ Չո, դուք ինչ անաչում եք։ Աշակերտներիս մասին ես պարտավոր եմ իմանալ ամեն ինչ, Կարմեն մնացականանա։ Ես պարտավոր եմ։ Ախ, ուրեմ, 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 ուրեմ
եսը Զաքարյանը դուք եք։ Ինչ արած ստիպվել։ Այո, ես եմ։ Ես եմ, ես եմ։ Ոյ, ներեցեք, ներեցեք։ Ես չգիտեի, ես չգիտեի, որ դուք եք Ֆրեշիա։ Խնդրեմ, խնդրեմ, ես էլ չգիտեի, Միշայլից։ Այո, ներեցեք, խնդրում եմ։ Ֆրեշիա։ Այո, ես ներեցեք։ Ես այն շատ երջանիկ եմ, որ իմ որդին, իմ որդիկը ձեր ղեկավարությամբ աշխատում այս տաճարում։ Այո, այո, իմ ղեկավարությամբ աշխատում եմ։ Ներեցեք, ես շտապում եմ։ Ես շտապում եմ։ Ես խնդրում եմ։ Ես շտապում եմ։ Ես ես աղաչում եմ։ Ես խնդրում եմ։ Բայց ես շտապում եմ, հասկացեք։ Ես շտապում եմ։ Ես խնդրում եմ ձեզ միայն մեկ ոպ։ Մեկ ոպ, լավ, դեր, մի ոպ, քայլի։ Լավ։ Պրոֆեսոր։ Այո։ Ինձ միայն մի բան է հանգստացնում, արդեն երկու տարի է, ինչ նա այստեղ է, և ոչինչ չի հայտնագործել, ոչինչ չի բացել։ Ինչ ես է չի բացել, հենց քիչ առաջ իմ աչքի առաջ բացել։ Չի կարող պատահել։ Ինչ ես է չի կարող պատահել, մենք նրա հետ համարատե ամեն առավոտ բաց ենք անում։ Չեք ասում, Յանալի։ Այո, ամեն առավոտ, մեկ երեք աստղ, մեկ չորս աստղ, մեկ հինգ աստղ, դե երբ են պատահում է և դվին։ Նայց ինչ է, ձերքներս ենք նում բաց ենք անում, հետո զակուսկա ենք անում և նորից գործի։ Ես շատ ուրախ եմ, որ դուք այդքան շատ եք աշխատում, բայց այնպես չլինի, որ բալիկս հիվանդանա։ Խնդրում եմ մի քան հանգստանա, ձեր բալիկը հիվանդացող պտուղ չէ։ Իմ թանգակին Հոնիկը, իսկ որտեղ է նա։ Գիտեք, նա գիտական գործերով մեկնեց քաղաք, շատ քաղաք է։ Ինչպես անաչողություն։ Գիտեք, շուտով ձեր Հոնիկը կդառնա գիտությունների տեխնացու։ Այո, եւ աշխատավարձեր կունենա շատ բարձր, բարձր, բարձր։ Այո, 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 այո։ Ներեցեք, ներեցեք, ես շտապում եմ։ Ես ասում եմ, որ ես շտապում եմ, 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 Դուստրը, ես շատ կցանկանայի ծանոթանալ նրա հետ, հուսով եմ, դուք արդեն գիտեք, որ նա և իմ որդին… Այո, այո, իհարկե, ես շատ ուրախ եմ, ես շատ ուրախ եմ… Շտապ եմ, ազգականներ, կդառնաք… Ազգականներ, անպայման, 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 ներեցեք, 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 Կարմեն, ներեցեք, ներեցեք, բայց դուք կարծեմ ամուսին չունեք… Այո… Ամուսինս մահացել է։ Շատ ուրախ, անչափ ուրախ, անչափ ուրախ, չէ, ներեցեք, ես չէի ուզում ասել, չէ, ներեցեք, ես ուզում ասել, որ ես շատ շտապում եմ, ես այսօր ունեմ պրես-կոնգրես, կոնֆերանս, պրեֆերանս… Որտեղ? Օրլեանում… Ոյ, դուք Օրլեան եք թռչում? Ով ասաց, ինչ Օրլեան… Դուք ինքներդ ասացիք… Ախ, այո, ես ինքս ասացի, այո, ես թռչում եմ այնտեղ զեկուցում կարդալու, այո… Հիանալի է, հիանալի է, պաշտում եմ ամեն տեսակի արտասահմանները, այնտեղ հիանալի բաներ եմ վաճառում… Հենց որ ոտքս գետին դրեցի, ես համար այդ հիանալի բաներից մի դյուժին կառնեմ Կարմեն Մնացականովը… Ինչ մայիշ պրեֆեսոր է… Էլ մի ասեք… Ներեցեք, ես շտապում եմ, չաո… Չաո, չաո, չաո… Չաո… Ինչ հիանալի մարդ, ինչպիսի կուլտուրա… Ինտելիգենտություն, լուս, պրոֆեսորական աշխատավարձով… Ներեցեք, չտեկս, դուք ինչ չեք կարող ասել, թե որտեղ կարող եմ տեսնել պրոֆեսոր Զաքարյանի աղջկան։ Այդ ես եմ… Չո, չո տեկս, դուք ինձ իսկոյ եմ ընգերեցիք ձեր նազելիությամբ, ես անչապ երջարիկ եմ, որ իմ որդի եմ… Կարոյ իմ մայրն է, ես անչապ ուրախ եմ… Որդի սավանաբար ասել էր ձեզ, որ ես պատրաստվում է ես տեղ գալում… Ասել է, ասել, մենք հենց քիչ առաջ ձեր մասին էինք խոսում… Ո, իմ մասին, ապսոս, ապսոս, որ նա հիմա այստեղ չէ… Ոչ, ինչ վաղն այստեղ կլինի… Ես շատ կցանկանայի սպասել նրա վերադարձին… Ինչ կա, որ կմնաք մեզ մոտ… Ի միջայլոց հայրիկն էլ մեկնել է… Գիտեմ, գիտեմ, սիրելիս,
Այդ մասին ասաց ինքը ձեր հայրը։ Հայրը։ Այո, դուք հիանալի հայր ունեք։ Հիանալի։ Ինչ եմի ձեր խտրեմ հայր։ Գնանք, չափիկ, գնանք։ Չու տեկը դո։ Բացիր, գործը վերջնականապես խառնվեց։ Ինչու։ Մարոն մորը տարավ իրենց մոտ տուն։ Տուն։ Այո։ Հիմա նա այնտեղից ակցանում է դուրս չես քաշի։ Իսկ ամենապե կարող է պրոֆեսորը գալ, եւ եթե հանկարծ մորս տեսնի իր տան մեջ։ Այն ժամանակ մնաս բարով քո գիտության տեխնացությունը։ Մնաս բարով աշխատե վարձ։ Գիտես թե ինչ մտածեցի։ Գիտեմ։ Ինչ։ Ես ինչ գիտեմ, ինչ։ Բացի կատակի ժամանակը չէ, Սոկրատ։ Դու ուզես չուզես որպես պրոֆեսոր Զաքարյան պետք է շարունակես քո արկածները։ Դա է միակ փրկությունը, Սոկրատ ջան։ Այսօր դե անկարելի է, ես նրան ասել եմ, որ մեկնում եմ զեկուցում կարդալու։ Զեկուցում, զեկուցում որտեղ։ Օրլեանում։ Օրլեան։ Այո, Օրլեան։ Բացի ինչ Օրլեան, ինչ զեկուցում, ինչ ես նրան, ինչի համար։ Դե պրոֆեսոր Երևանու համար, ինչի համար, ինչի համար։ Ինքդ խնդրեցիր, իմանում ես ինչի համար։ Դու չխնդրեցիր։ Պրոֆեսոր Ջերևանու համար, ինչպես տեսնում այդ պրոֆեսորությունը քեշավը դուր եկել։ Պրոֆեսոր Ջերևանու։ Իսկ եթե ճիշտ եք ուզես իմանալ, ես ընդհանրապես երբեք չի ուզենա մորդ խապել։ Նայնքան Դե ինչ այնքան, այնքան, ինչ այնքան։ Նայնքան Ինչ այնքան։ Նայնքան դուրեկան քի, դե մի խոսքը չխոսենք, այդ մասին չխոսենք, չխոսենք։ Այդ մասին չխոսենք։ Ինչի՞, ինչ։ Լսի։ Ինչպես տեսնում եմ, նա քեզ դուր է եկել, հա? Ո՞վ ասաց, մի հնարի, ո՞վ ասաց։ Դե լավ, լավ, մի կարմրի։ Իսկ ընդհանրապես, գիտես թե ինչ ասել պոետը սիրո մասին, Սոկրատ ջան։ Ինչ ասել պոետը սիրո մասին։ Պոետն ասել է. Սերը տարից չի արծնում։ Կեցե Սոնիկ ջան, շատ լավ ասել։ Այս էսի կար, մեր նեգալիտը, մեր կարպանում, բաշախը միշտի է, մեր կապրեն, միշտը դուլ Toma puše ani ahuva, toma puše ani ahuva. Ինչես այստամ եմ, իսկ օրիկը դեռ չկա, ինչքան շուտ ամուսնացնեմ, այնքան ավելի լավ, ինչքան շուտ ամուսնացնեմ, այնքան ավելի լավ, ասում են երկաթը տակ-տակ կծեցեն, գույ գրիչո, բական ժելեզը։ Հիանալի մայր է, այո, իմ օրիկը պետք է ապրի հենց այսպիսի պայմաններում, լեռնային օդ պլյուս անիրոջ աշխատավարձ։ Չաո, ճուտիկս, ներեցեք ճուտիկս, կոմպլեքս, կոսմետիկ մասաժ, պաշտում եմ կոսմետիկական մասաժով։ Դես, ինչպես գրեցի նոտեղում։ Հիանալի, իսկ դուք որտեղ եք սիրելիս, մեկ ու կարտի չկարղոց եք ասել, հոսել։ Ամբողջ գիշեր հետապահում էի աստղադիտակի մոտ։ Ումո՞։ Աստղադիտակի։ Հենց դուր ազատվեցի։ Այժմ ամբողջովին ձեր տրամադրության տակ եմ։ Շուտով կվերադառնան մեր տղամարդիկ եւ մեկ մի փոքրիկ խնջույք կսարքեն։ Յանալի է, պաշտում եմ ամեն տեսակի խնջույքները։ Ներեցեք ճուտիկս, բայց կոմպլեքսը պետք է մինչև վերջը վարտեղ ընտրեմ։ Ես ուշացա պետք է խանութ բացեմ, Լոլային զանգարել։
capelu. E scuză-i vortu, chelinec. Aio, vera dar țele, ier cu usnel. Ocnel? Va, chelini. Și nora ca luți un spasul meu. Dea, carțume, mai zor, ier cu ian, amenici că vă cervi. La pe vorcaro e mai de la este. Եվ ես ինքս կհայտարարեմ իմ եւ կարոյի ամուսնության մասին։ Վարո! Ահա եւ նա։ Վարո! Վարո! Ահա եւ ես։ Ինչպես տեսնում ես, վարկյանից չեմ ուշացել։ Գովելի է։ Ամեն ինչ վերջ շտապահություն է պետք։ Սիրո մեջ արաբել։ Վարո! Վարո! Ի Ես սիրում եմ քեզ, Լուլա, ես քեզ
Vezi că sireții de aranjă, mă. Ce lasu, Monica? Iskonica, gide sincera sunt. Ce lasu? Asume
Ni-te-te-v, jamana, kanc katsnelu hamar, as me khntrem, es patrastem, is kamusnanal, as me knerek, es jamanak chunem, es disertatsia is em patrastum. Zanet kotrut tokhmol! Ես նրան դիսերտացիա ցույց կտամ։ Չէ, ինչի կատաղեց չեմ հասկանում։ Չէ, ուհո, կարծեմ հայտնվում է իմ տարները։ Мадам Кармен, шат лав. Профессор! Профессор, а ты верадарцел, э? Аскал шут? Айо, верадарцел, айо. Реактивинг натир. Зайницы ларак. Подкерацвек Ереване отановатаян умчаша с подвереци. Арачина кера, тара Орлеан, зекуцума скартаци. Верадарца, нор еркрорта тевини. Ianali, e? Aio. Laki, alhamatali. Aio. Havadabar, Orleanum, zekutumit, etodzes, hazarum pe harcer trebuie. Aine, nici pisi harcer, aine, nu înțeamnă pe sirum în harcer tal. Duki de ce vără, aine, înțeamnă pe scleauz ni martic în apru. Ane, întat harcer. Evi, și pe siere vume, duke el manăr nehet, e ik vera darts. Manăr nehet, o geanăs ies gitem, manăr vera darts nelu dzevă. Ere camis, restoranum, oficiante, mașcat. Duc oficiat? O vățați, inci oficiat. Duc încădere ta sați? Ies asați? Aha, ies ca tacheți. Ai man rica pac țuțeam, Carmen. Man rica pac țuțeam, păi eu. Profesor, ies că nu render hostatați banera? Aha, banera. Carmen, să ca ne gătim, zer ceapsin ce cal. Mie zâncam, nu stățeți. Carmen, mână țăcană. Așa țăc întream, ne rețec, hai că. Ai tici pe se pata helbor, duc mincev ima, am un sinci unec, ha? Ah, parza pe zbahtu și berum. Ați mi har martă cam artie m-am tipu? Parți vume, cam natinui, cam ies am un sin. Oh, văci încerc, că ținem și-l top zer bahtă că beri. Să-l top cam duc chin cunena, cam ies am un sin. Ai sincă întăcăracă. Tu gai mă se cațu! Ies de la nu ce-l cascațu, Carmenice, Carmen. Am ețecnesc, Carmenice, că n-ai să te hove, că mărțec. Am ețecnesc. Ես ուզում էի նրա հոգու հետ խաղալիսկ նայել, երբ հասկացա։ Ահա եւ նա, ախ եթե ես կարողանայի հրապուրել նրան, կամ ուստանայի նրա հետ եւ իմ գիտական բոլոր գործերը կլուծվեին, դու կատակ բան ասելը պրոֆեսոր Զաքարյանի փեսան։ Բարի ձեզ։ Ինչպիսի հյուր։ Ուզում եք ասել անկոչ։ Ավելի ճիշտ անսպասելի, խնդրեմ ամենից։ Ոչ, լրացի, մարո, չարժի, այսպես ավելի լավ է, գիտեք, ես ուղղակի անցնում էի, հետո ասեցի մի քիչ ես։ Տարօրինակ է, ձեզ հետ ինչ-որ բան է կատարվում։ Գիտեք, մարո, ոչ, դա դժվար է բացատրել, մարո, դուք ինքդ պետք է այդ հասկանում եք զգա։ Ես համենայն դեպս։ Թանգագի մարո, ես վաղուց եմ մտածում դիսերտացիայիս մասին, եւ ժամանակ առ ժամանակ զգում եմ, թե ինչպես ամբողջովին թաղվում եմ գիտության մեջ։ Այդ շատ հաճելի է լսել։ Բայց անկած մարո, իմ առջև հարմում է մի կերպար, մի թանգագին կերպար, որ իմ գլխից հեռու է տանում ամբողջ գիտությունը, մարո։ Եվ դա ում կերպարն է։ Ախ մարո, միթե դուք ոչինչ չեք զգում, միթե ձեր սիրտը ոչինչ չի հուշում ձեզ համար։ Համենայն դեպս։ Այս ճիշտ օրինակ խոսակցություն է։ Ես գիտեմ, որ այդ մասին դիտանք չունեմ ձեզ ասելու, բայց ոչինչու ինձ շատ հաճելի է, երբ ինձ հետ անկեղծել են։ Ինչ ասած, դա շատ հաճելի է։ Ախ մարո, գիտեք, ես խոսում եմ, մարո, իմ սրտի դիտ որ բան է կատարվում։ Մստեք, ես իսկույն հիմա դեզ համար ջուր կբերեմ, մստեք։ Դեզ համար հաճելի է։ Ոչ, մարո, ջուր պետք չէ, մարո։ Ես դասում եմ ոչ թե իսկապես, այլ փոխաբերական իմաստով։ Հիմա ես ու գլուխ դիճացել ոչ թե փոխաբերական իմաստով, այլ իսկապես։ Ախ, մարո, լսեցեք իմ սրտի ձայնը։
դուք զգում եք թե ինչպես է այն բաբախում։ Բայց գողիտ այնպես բաբախեմ, ոչ թե բաբախում։ Ում եմ բոր, ես մաղուց էի նկատում, որ օլիվը նա շուրջ է ծծվում, բայց ինչու է մարոն այդպես ծնին, այդ չեմ հասկանում։ Ախ մարո, ինչ հաճել է ձեր կողքին նստելը, հատկապես ձեր կողքին, եթե կեսնում ես այն ինչ որ գիտական ձգտում է դեպի ձեզ։ Իմիջելյոց, այսօր ես շատ երջանիկ եմ ինձ զգում։ Ես նույնպես, դուք երջանիկ եք, ամառայի։ Ինչպես երկու աղավնյակն է։ Օնիկի սիրտ ինչ որ լավ չես։ Ճիշտ ասում, Կարո ջան, իմ սիրտս մի քիչ գիտես երբեմն ինձ հետ պատահում է, այսպես որ հետև։ Լավ չես սիրտս, հետո Օնորի հետև։ Կարո պետք չէ։ Պատահում նա։ Հարթուխ։ Շնորհակալություն Մարո, ես գնամ դիսերտացիայս վրա աշխատելու։ Դու էլ փակաս։ Այժմ դու այնպեսի երջանիկ տեսք ունես։ Դա ինչ տարօրինակ խոսելու ձև է։ Մի տեսք, ես այդ չեմ նկատում։ Ինչ է պատահել քեզ, Կարո։ Առանձնապես ոչինչ։ Հիշեցի քո խոսքերը, հասունանում են դեպքերը, մեր հարաբերությունները կարող են փոխության ենթարկվի։ Այ հիմա եմ սկսում հասկանալ բառերի իմաստը։ Եվ ինչպես ես դու այդ բառերը հասկանում։ Հասկանում եմ այնպես, ինչպես որ պետք է, կարող ես վստահ լինել։ Ինձ միտի ծաղեցնի, միթե Օնիկին տեսնելով սկսեցի խանդել։ Դու չի՞ ասում, խանդը անցյալի մնացուկ է։ Ես խանդեմ։ Ես չեմ խանդում։ Դու չես խանդում, նա չի խանդում, մենք չենք խանդում, դու չես խանդում, նա չի խանդում։ Ինչպես տեսնում եմ, քերակավությունը լավ է սովորել։ Ես տեսա, դու տեսար, նա կտեսնի, մենք տեսանք, դու տեսակ, նրանք տեսան, ես տեսա։ Վերջապես ինչու՞մն է բանը։ Բանը նրանում է, որ սաժմ ժամանակ չունեմ քեզ բան հասկացնելու։ Ասեք, ինչու հասկացնելու, սատկացնելու։ Կարո, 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 պետք չէ։ Ես կսատկացնեմ։ Կարո, սպասիր։ Դու կսատկացնես։ Կարո, պետք չէ։ Ջան, որովհետև ձկնիկն արդեն հրապուրվել է խայցով։ Սոկրատ, քիչ առաջ այ հենց այստեղ ես նստած էի նրա կողքին։ Եվ գիտես այն այնց ինչ ասաց Սոկրատ։ Ինչ ասաց։ Նա ասաց, որ իր համար շատ հաճելի է իմ կողքին նստելը։ Համա թե ճարպիկն ես, հա։ Իսկ դու ինչ էիդ կարծում, հա։ Կարո։ Սոկրատ։ Ինչ թվում է նա սիրահարված է Մարոյին, հա։ Ամեն ինչ կարող է պատահել զգուշերի, հանկարծ գլխից մի բան շատ տակարյուն տղա է, հանկարծ մի բան գլխից չկավախուշերի։ Եթե պատկաս, որ նրանից էլ վախենա հարտակարը։ Լավ, գլուխդ մի գովիր, այլ լավի ասա ինչ պետք է անենք դարմեն մնացականուն այի հետ։ Դես են անդատ նրա մասին է մտածում, աստված ոչ անի, ամեն րոպե կարող է պրոֆեսոր է գալ։ Եվ եթե մորը տեսնի իր տան մեջ, վաղ, Սոկրատ ջան։ Սոկրատ, լսիր Սոկրատ ջան, դու չես կարող ինչ-որ ձևով մորս մի լավ վախեցնել։ Վախեցնել դրանից էլ հեշտ բան, վախեցնել։ Վեց ամիս ֆիմ բաժնի տեսում չեմ աշխատել։ Վախեցնելը, վախեցնելը իմ մասնագիտությունն է։ Այսպես։ Սոկրատ ջան, կատակի ժամանակը չէ, լսի։ Ես չեմ կատակում, ես ասում եմ, գործ եմ արել, գործ։ Գիտեմ, հասկանում եմ, գործ եմ արել։ Դու հասկանում ես, ասածս այն է, Սոկրատ, որ կարող ես այնպես վախացնել, որ մորս այս տանից տեղափոխեն Հյուրանոց։ Հյուրանոց։ Հյուրանոցի միջքը։ Կարո՞ղ ես, Սոկրատ ջան, ինչպես մինչ հիմա չէինք մտածել։ Հյուրանոց։ Հա, կարո՞ղ ես, մտածես, մտածես, Սոկրատ ջան, մի բան մտածի տեղափոխեն Հյուրանոց, Սոկրատ ոչինչ, ձերքս կընկնի, ես նրա գլուխն այնպես խուզեմ, որ ամբողջ կյանքը քչալ մանգա։ Օ, մորդե, ինչ համակների երիտասարդ է, ներեցեք, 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 դուք այստեղի այդ գպատ է։ Ինչու եք այդպես մտածում? Դուք այն
գիտեք, իսկ ինչ նշանակում քիչ-քիչ։ Քիչ-քիչը նշանակում է համարյա թե։ Բայց այ մամինայդիս։ Իմ որդի, Օլի Բաբուլյանը ամուսնանում է պրոֆեսոր Զաքարյանի աղջկա հետ։ Շնորհավորում ի՞նչ։ Դուք ի՞նչ մտայի դերի դա։ Ի՞նչ։ Ի՞նչ ասացիք։ Օլիկա ամուսնանում է Մարոյի հետ։ Այո։ Ի՞նչ այդպես արմավալու։ Շտով գիտությունների տեխնատոր կդառնա լավ աշխատավարձով։ Սակայն դեռ չեք, ես պիտի գնամ։ Չա։ Անցնում է կողքովս և ասում է, Սոկրատ, ինչ ես խմում լաբորատորիայի սպիրտ։ Ով էր ասում, Մարոն։ Չէ, ես էի ասում, ես ասում էի, Սոկրատ, ինչ ես խմում լաբորատորիայի սպիրտ։ Մենք խոսում ենք, մենք խոսում ենք։ Իսկ այդ Սոկրատը։ Սոկրատը մեր պայես տաբլետն է։ Ինչ է խմում լաբորատորիայի սպիրտը? Կարծեմ դեզինֆեկցիայի համար։ Բայց որ դա շատ թունդ է։ Իհարկե թունդ է, իհարկե շատ ավելի հաճելի կլիներ խմել մեր Երևանի կոնյակը, Կարմեն Նեսեկյանը։ Հա, մի գավաթ շամպայն։ Այո, ես համոզված եմ, որ մի օր մենք ձեզ հետ անպայման գլուխ գլխի այսինքն բաժակ բաժակի կխփենք, Կարմեն։ Կարծեմ վախեցնելու ժամանակը եկավ։ Սականովնը, մոտ եկեք, որ մեզ ոչ ոք չլսի։ Ես ես իմա պետք է մի բան ասեմ, բայց տեսեք չվախենակ։ Ես արդեն սարսափում եմ։ Սարսափելի բանդիտական խմբեր են երևացել, երեխաների սարերը, իրապեկ Արմեն Նեսականն է,
Գիշերները մտնում են տները, սպանում եւ թալանում, եւ բոլորնել ինտելիգենտ մարդկանց կերպարանքով, մտնում են տուն եւ ասում են, ես ինժիներ եմ կամ ես պրոֆեսոր եմ, իսկ հետո խրտ, եւ դուք արդեն այն աշխարհում եք։ Միրոպե, գալինես եք, միրոպե։ Այ դրա համար էլ Կարմեն Նացականն ես ձեզ խորհուրդ եմ տալիս այստեղից տեղափոխվել հյուրանոց, դա ինքան էլ հեռու չէ այստեղից, միրոպե Կարմեն Նացականի, միրոպե, միրոպե, ահա, դա ինքան էլ հեռու չէ այստեղից, այնտեղ միլիցիա կա, դրուժիններ կան, շատ ավելի հարմար համարներ կան, միրոպե Կարմեն Նացականն, միրոպե։ Պատկերացրեք, անցյալ շաբաթ, ես մի ռոպեով դուրս եկա տանից, ներս եմ մտնում եւ տեսնեմ ինչ, դաշնամուրը չկա, մի ռոպե կանեմ չկա, 20 ռոպե հետո եմ ներս մտնում եւ տեսնեմ, քարտուղարու հուս, ինչ, մորցել են, երբե մի ռոպե, եւ այն էլ ինչով են մորցել, ինչով, կոնսերվա բացանելու դանակով, միրոպե, ձեզի չեղավ, Կարմեն Նացականը, ձեզի չպտե։ Ես… Կարմեն Նացականը, ձեզի չեղավ։ Ես ինձ վատ եմ զգում։ Կարծում եք ես ինձ լավ եմ զգում, Կարմեն… Ասի կմերնի ինչը… Չի մերնի, չի մերնի, գնա, չի մերնի… Միշամից տեղափոխում ենք հյուրանոց։ Այո, Ինչ ոչինչ չի ասել, չգիտեմ։ Սոկրատն ասել է, մարդն առանց գինու, դա նույն է ինձ ծաղիկ առանց ջրի։ Գցես Սոկրատ, սավսեմ նի աժիդալ։ Լավ է ասել, լավ է ասել։ Դուք չենք տեսել ավիկ գին, ուր են կորել այս ստրիկան։ Կանոն է, չասես որ, Սոկրատ, ինչ ես տեսել, դու ինչ ես տեսել, Թակնիր այդ ու հերոս, թակնիվի։ Բայ, Սոկրատ, դու չտեսար օլիկին։ Տեսա։ Ուր է, այն կոմ։ Այդ ուրաց, հա։ Չէ, չէ, այս կոմ գնաց։ Սոկրատ։ Չէ, այս կոմ գնաց։ Սոկ։ Չէ, այս կոմ գնաց։ Սոկ։ Չէ, այս կոմ գնաց։ Չէ, այս կոմ գնաց։ Չէ, այս կոմ գնաց։ Չէ, այս կոմ գնաց։ Չէ, Չէ Արի, ես ձեր քերը կպահեմ դու կտաս, արի։
տեսարանը։ Ոչինչ չեմ հասկանում, Արմեն։ Իսկ ես ամեն ինչ էլ շատ լավ եմ հասկանում։ Ինչ ես ասում։ Ուրեմն Սոկրատը ճիշտ էր ասում։ Ինչ էր ասում Սոկրատը, Արմեն։ Ամեն ինչ։ Արմեն, բացատրիր, ինչ է նշանակում այս բոլորը։ Բոլոր բացատրություններն ավելորդ են։ Արմեն, սպասում։ Արմեն։ Շուտ է տեղ հասնում, վաղն ամբողջ աշխատի դարանը կիմանա։ Գերացնում ես հիմա իմ վիճակը։ Իր վիճակն ինչ կապ ունի այստեղ, չեմ հասկանում։ Եվ կարևորն է, թե ու մտա կապվել է, թե տոնի կոչեցել ոչնչության է։ Մի դուր այս ստախոս անդե անգրագետի անունը, ես ուղղակի դողում եմ որտով մուքից։ Շնորհակալ եմ, Կարո ջան, կարեկցանքի համար, դու իսկական ընկեր ես, շնորհակալ եմ։ Ինչի նրա շնորհակալություն այդ ու չեմ հասկանում։ Ընդհակառակ Արմեն ջան, այդպես իսկական ընկերը, շնորհակալ եմ քեզանից, Արմեն ջան։ Ահ, չես պատկերացնում, թե ինչպես եմ կատաղած։ Ահ, հիմա իմ փոխարեն կատաղում է։ Եվ դեռ բոլորովին վերջերս էր սիրո երդումներ տալիս։ Դու այն մոտերից իմացա։ Ինչպես չիմանայի, որ այդ երդումները եվ նա ինձ էր տալիս։ Սպասիր, սպասիր, ուրեմն ուզում ես ասել, որ Օմիկից առաջ նա քեզ է սիրում։ Իհարկե, բա ինչի մասին Օմիկ չեմ ասում։ Այս շատ բազը թե ինչու են այդ շտորակալություն հայտնում, ախ մարո, ախ մարո! Դու ինչ որ բան ասացիր? Ես ասացի ախ մարո, մարո, իսկ դու? Ախ լոլա, լոլա! Սպասիր, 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 ուրեմն քիչ առաջ դու խոսում էիր լոլայի մասին? Այո, իսկ դու մարոյի? Վայ, Կարո ջան! Վախ Մարո ջան! Վայ! Վախ Մարո ջան! Սպասիր! Չէ, վախ Մարո ջան! Չէ, վախ Մարո ջան! Սպասիր! Լսիր, ուրեմն ինչ է ստացել? Երկուսն էլ մեզ խաբել են, և երկուսն էլ սիրարվել են Օնիկին? Ոչ, այստեղ ինչ-որ թուրիմացություն կա, շատ տարօրինակ է։ Ոչ մի թուրիմացություն չկա, այլ դրա բանաձևն էլ կա, Լոլա պլյուս Արմեն հավասար է Օնիկ, Մարո պլյուս Կարո հավասար է Օնիկ, ինձ ու քեզ ջնջում ենք, մնում են Լոլա Օնիկ, Մարո Օնիկ, բանաձևը ստացվեց, տեսա՞ր։ Ներկայացեք, գնանք և մի լավ մտածեք, եթե մենք աստղերից գլուխ ենք անում, ուրեմն այս գործը մի կերպ կպարզենք։ Իսկ եթե չպարզենք, ինձ էլ կսպանեն, քեզ էլ կսպանեն, նրան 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 էլ կսպանեն, Կարմեն, ունեցականն ինչ-որ դանդաղ է իրերը հավաքում, այսօր բավականին հով է, հետաքիրը հիմա Վեներայի վրա ինչպսի եղանակ է, համ։ Ասում են 400 աստիճան տաքություն, հետաքիրը, եթե մենք մեր Օնիկին գցենք Վեներայի վրա, ինչ կստացվի, գիտեմ, խորոված։ Ոչ ինչ, գիտությունը ոչ մի բան էլ չի տուժի դրանից, վերջապես ձայնը լսեցինք, վերջապես ձայնը լսեցինք, համեցեք կամ իմ նացականի ես սպասում եմ։ Պրոֆեսոր, օգնեցեք ինձ, պրոֆեսոր։ Խնդրեմ, խնդրեմ, խնդրեմ։ Ծադր, չո՞ ես համար, պրոֆեսոր։ Ո, ինչ եք ասում, պաշտում եմ ճամբրուկ ասածը, հիշում եմ, երբ ես նաշիրչիկ էի աշխատում, համա թե գործ է, դե իհարկե, ում է հաչելի մորդված լինելը։ Ոչ, բայուշակս, ինչ, բայուշակս մորացա։ Բայուշակը բերեք ձեր բայուշակը, եթե մորացել եք ձեր բայուշակը։ Արո, դու տանն ես։ Սոկրատ, լսիր, ինչ անեք, պրոֆեսորը վերադարձան, ուշացան, ինչ անեք, Սոկրատ ջան, հը՞։ Ես ընկում եմ, ես ընկում եմ։ Սպասի, բայես, Սոկրատ, ասի, Սոկրատ, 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 ինչ է կատարում ու բաչտեղ? Գնանք, գնանք, պրոֆե… Ուր? Ով եք դուք? Ես… Ես պրոֆեսորը… Ահ,
մարդի։ Սայրեվի այն մարդանցից է, որ ուսպասին այն զասում է, թալանչի է, դեմքից էլ երեմ է, որ թալանչի է։ Ոչ, պրոֆեսոր, այսինքն այո, ասել եմ, բայց ոչ այդպես,
Դե գիտեք մի խոսքով ես ուղղակի կատակ եմ առել։ Կատակ դուք հիստերիկա եք։ Ես հիմա ինչպես կարող եի հավատալ այս ցնդաբանությանը։ Նա զրպարտել է եւ ինձ։ Ինչպես։ Տարածել որ խենթի պես սիրահարված եմ նրան։ Այդ երկոլորը չէ։ Գավերի ցանդեր հանցանք է կատարել։ Ինչ հանցանք ծուցո։ Ահա, եսե։ Կարտացեք արմեն, այսօրվա համարն է։ Ոնիկի նկարը։ Ուրե, ուրե։ Ստացվել է, նման է, նման է։ Որի տակ գրված է, պրոֆեսոր Զաքարյանի սիրելի ուսանող Օնիկ Բաբուլյանը, աստղադիտարանի ավագ գիտաշխատող։ Այ քեզ բան։ Հապել է թերթին։ Ինչպիսի լկտիություն, այլ անդատություն կարդալ։ Լսեք շարունակությունը, այժմ երիտասարդ գիտնականը ուսումնասիրում է համաստեղությունները կոնյակի հերթական շշերի վրա։ Բայց ես մեղավոր չեմ, դա խմբագրության սխանդ է։ Չեմ ես աշխատել եմ, պրոֆեսոր, հիշում եք, ես ես հատնեցիմ հոտվածը, դուք այն կարդացի։ Այո, ես այն կարդացի։ Հիշում ես։ Շատ լավ հոտված է։ Դե տեսնում եք, թե ինչքան եմ ես աշխատել, տեսնում եք, պրոֆեսոր։ Ես այսօր քաղաքում բարձրացի հետևյալը։ Այս հոտվածը գրել է ակադեմիայի մի երիտասարդ ասպիրանտ, իսկ Օնիկը փողացել է այն և հյուրացրել։ Ինչպիսի ստորություն։ Եթե ինչ է նշանակում, երբ անմաքուր ձեռքերով մարդիկ խցկվում են գիտության ասմանից։ Մենակ ո ես չեմ։ Ճիշտ է ասում, մենակ ո ինքը չեմ։ Այս ինչ են ասում, Օնիկ ջան, Օնիկ ջան։ Հարենք, իսկ այժմ ես չեմ ուզում ձեր տրամադրության վրա ազդել, դե կան ավելի ուրախ նորություններ, գնացիք։ Գնացիք, պրոֆեսոր, գնացիք։ Մամա, չաո։ Ուգլա, դու իր պակաս։ Դիցե, չեն ուզում ես թե կացու դարնամ։ Իս դու պայքարիր, պայքարիր հանում ճշմարտության։ Ճշմարտությունը պետք է հաղթանակի։ Հիմարություն է այդպիսի լավ աշխատավարձ, ձեր ձեզ աշխատավարձ։ Ես էլ եմ այդպես լրացում, աշխատավարձ։ Իսկ դու գիտես, որ ես մի անգամայն առանց կոպեկի եմ մնացել։ Եթե։ Իմի չայլոց, այսօր երազումս տեսա, որ դու ինձ 100 ռուբլի փող տվեցիր։ Կարող ես այդ փողը պահել քեզ մոտ։ Շնորհակալ եմ հոգատարությանդ համար։ Ուր փիլիսոփա։ Ես քեզ պաշտպանեցի, դու տեսար, ես քեզ պաշտպանեցի։ Ինչ գաշրին եք, գաշրին, դուք ինչ ուստեցիք, որ դուք եք պրակի ասրա։ Կարմեն Նեսականը, ես ուզում էի, որ դուք ինձ վրա ուշադրություն դարձնի, ձեզպես հիանալիքին ես դեր երբեք չէի հանդիպել, այդպիսի բադեր մի կասի, ես սոսկալի տպավորվորվորվորվ։ Աստված մկա դուք սկանչելի եք, Կարմեն Նեսականը, ձեր մեջ այնքան կյանք կա, Կարմեն Նեսականովնա։ Պատկերացրեք, ինձ բոլորն էլ այդպասին են ասում։ Դուք պարզապես ծաղիկ եք, Կարմեն Նեսականովնա։ Դուք վարդ եք, Կարմեն Նեսականովնա։ Դուք վարդակակաչ եք, դուք նարգիզ եք, դուք հասմիկ եք, դուք շուշան եք, շամբերան եք։ Շամբերան, շամբերան։ Рубин!
ես համբուրել, կարմի մեծակալ։ Մի համբուրի։ Չէ, որ այնտեղ մարդիկ կա։ Որտեղ։ Ահա, նրանք բոլորնը մերոնք են, կարմեն։ Ոչ, մահ։ Երկը երծանոթ է, կարծրել ու հարմար։ Մենք իմա ես երկը, երկը ընդեսվար։ Ես ապուստանում է, հեմից աշտոչոտար, շուտ ապուստացենք է, այսպես մի պատվար։ Danos երկուսիս էլ տեղ կփարփաստրով։ Իմ պատշկա վիտա հակսինը կսոտրատ, գիշերը կետես ու ալուս է լվար։ Երբեք չէի սպասում, բայց առասարակ դուք շատ
ar mar zuică. Aio, zuică hinko pe. Lângă-te, liniraș. Menk amustanum enk, e patrastvum enk gnal čarapărutuțean. Vacruc Evropi! Barom gnal, barom el mânac! I Mișeloț, carogec, zer tăgăin el ce se tănăr. Menk sătăhosneri ev hartăhneri caric ciunenk. Kecces, profesor Gian, șat leva sățic! Nără des cerăcuțean pies am zamp că zbacvem. Ies nără niț mart că dărțnem. Ciao! Ciao, ciao, ciao! Eh, hangagineres, Երուչե այն պահը, երբ մենք հեկաթային մի թրիչքով կուղևորվենք դեպի այն հեռավոր հրաշալի աստղերը, իսկ մինչ այդ օնիգն ու նրան նմանները չեն լինի մեր շարքերում, սողունները չեն կարող թռչել։ Այո, ճիշտ է, ճիշտ է, պրոֆեսոր։